եկել եմ, որովհետև այ ծաղկազարդը Հիսուս Քրիստոսը, որ եկավ, նրանք ուրենու ճյուղերով հանդիսավոր դիմավորեցին Հիսուս Քրիստոսին։ Երբ Հիսուսը մուտք գործեց Երուսաղեմ, մարդիկ նրա առջև շորեր էին փռում, ճյուղեր։ Ծաղկազարդը նաև մանուկների օրհնության օրն է։ Շենգավիթ համայնքի Սուրբ Գևորգ եկեղեցում պատարագի ավարտին քահանան մանուկների օրհնության կարգ կատարեց։ Տոնական օրվա արդիվ երեխաները օրհնված խաչերներ էր ստացան։ Այցելել եմ եկեղեցի ուղղակի, որ բոլոր մանուկներին առողջություն ցանկանամ իմ տղայի գլխավորությամբ։ Աշխատում ենք ամեն կիրակի գանք, այլ ոչ թե միայն տոնորերին։ Դաստիարակել նրանց մեջ քրիստոնեությունը, ամեն տոնի օրվա խորհուրդը, նրանք նաև հաճախում են կիրակնորիա դպրոց։ Իգնանց Միության նախաձեռնությամբ եկեղեցու բակում տոնական համերգ տեղի ունեցավ, բայց այս անգամ ծիսական տիկնիկներով ու ավանդական զատկական երկու պարով անակնկալ մատուցեցին տատիկները երիտասարդներին չզիջող ոգևորությամբ։ Մենք որոշել ենք փոքրիկների հետ միանանք եւ ուշ տանք, այսպես ասեք, օրինակ ծառայենք, որ ավելի մեծ եռանդով իրանք մասնակցեն մեր եկեղեցու բոլոր ավանդույթներին, տոներին։ Մենք ուզում ենք այս ավանդական լավ, որ արել են մեր տատիկ պապիկները, նախնիները, բերենք իմի, այո, կենթանացնենք եւ հոգեվորն էլ հետը փոխանցենք։ Օրինակ Ջանդյուլումի չկա, մոռացել են բոլորը։ 9 թորնիկ ունեմ, 2 աղջիկը պայուսով մասնակցում են։ Շենգավիթ համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ բակում ժինգյալով հացի համեղ հյուրասիրություն կատարվեց, բաժանվեցին ուրենու պսակներ։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։